Very muttering Kalini would have room to listen. Uhati, instrument. Amani, jail, long time, which was. What was it, Hassan, what was it? Dora Karas. Of yet, vor de inch.
Դու անում ես, երբ դու ստանում ես այդ պահին, այդ իմաստը կյանքի զգում ես, որովհետև դու առանց դրա չես կարող։ Երկրորդը, էլի շատ կարևոր, երկրորդ գալիս է, բայց իմ համար միայն ուղիղ չէ։ Ու իհարկե յուրաքանչյուր ստեղծագործողին շատ կարևոր, ինչ ասեմ, ջերմանում ես, երբ կարող է լինի 1, 2, 3, 5, 10, 100, 1000, չգիտեմ, որոնք կարող են հետաքրքրվել և իսել քո հետ այն պահը, որտեղ դու հնչյուններով փորձել ես արտահայտվել և գտել ես համախոհ և կարող ես նաև կիսվել, բայց դա չէ առաջնակարգը, առաջ իմպուլսը դու անում ես քո համար, դու անում ես, որովհետև չես կարողանալ, դու ստեղծագործում ես, որովհետև դա դրանով շնչում ես, բայց շատ հաճելի է, երբ կարող ես կիսվել։ Հիմա այսօր եմ պահնամ, որ հնարավորություն Աշոտը Ղազարյան տվեց, որ մենք կարող ենք կիսվել ուղղակի, և դա իհարկե շատ լավ է ու լոյակապ է, և իմ համար ամենայն դեպս, ոնց որ ասում են, զնակը ինձ եմ, ինչ որտեղ։ Հիմա, ինչ ձևաչափով եք ուզում մենք անենք, ես չեմ ուզում շատ ձեր համբերությունը, այսպես ասած, պարզ է, ցուրտ է ձմեռը և այլն այլն, երևի ինչ որտեղ մենք փորձենք տեղավորվել շատ այն ժամանակի մեջ, որ դուք եք ձանձրանալ, ես չեմ ձանձրանալ, դուք եք ձանձրանալ, ես չեմ ուզում ձեզ ձանձրացնել։ Հիմա, երեք, չնայած կարա չոր ստեղծագործություն, բայց իրանք երկար չեն տեղում, այստեղ կամ նոտաներ, այստեղ կա ձայնագրություն, հիմա այդ մենք պիտի որոշենք կա, որտեղ ապահովան, և հիմա ստեղծագործությունների հերթականությունը ես կարող եմ ինքս որոշել, իհարկե բնական է, բայց եթե կլինեն հարցեր, և ես շատ կուզեի, որ լինեն հարցեր շատ կոնֆլիկտային, այսինքն, որ լինեն հետաքրքիր, ոչ թե ինչպես է կապրել, կամ ինչ են, հա, ոչ, երաշխության առումով լինեին հարցեր, որտեղ ինչ-որ բաներ ձեզ է հետաքրքրում, ինձ է հետաքրքրում, և մի գուցե մենք կարող ենք երկխոսության մեջ նաև դուրս գալ շատ հետաքրքիր մի հատ, կա, շատ լոկոնիկ, բարի դրանում չէ, չեմ ասում, կնեսնենք և ստեղ երկար խոսենք, հա, հա, և ինչ-որ բաներ, մի գուցե կապված լինի հարցը, ինչ-որ ստեղծագործության նկատմամբ, և այլն, ես ինչպես եմ ընկալում, ինձ հետաքրքիր է ինչպես դուք եք ընկալում, և մենք նույնիսկ լինի բանավեճ, դա կլինի հոյակա, որովհետև այսպես ուղղադիր, շատ փափուկ, մեղ, հարթ, դա էլ մի քիչ ձանձրալի է, մեկ ժամամեջ կարելի է շատ էներգետիկան կարող է լինի շատ հզոր, իսկ կարող է 10 ժամամեջ ոչ մի էներգետիկա չէ լինի։ Հիմա ունեք ինչ-որ ինձ ուղված հարցեր, որ ընդհանրապես գոնե երկու նախադասության իմանալ ես ով եմ, ինչ եմ և այլն այլն, թե դուք դա այդ ինֆորմացիան ունեք արդեն, բոլորը ունեք, հա, ես կարող եմ մենակ մի բան ասել, որ այդ դեպքում, հիմա մենք սկսենք կոնկրետ արդեն լսել և հետո երեք ստեղծագործությունների արանքում, եթե հարցեր կլինեն, մենք խոսենք։ Ուղղակի ուզում եմ ասել, որ անկախ ամեն ինչից, որ դուք գիտեք, բայց երբ մի բան, որ դուք չգիտեք, ու դա իմ կենսագրության մեջ շատ օրիգինալ բան է, որովհետև չակերտներում ինձ թվում է չկա այդպիսի մարդ, չակերտավոր, որ կարող է հպարտանալ, այլ ուղղակի ասել, որ իրա կենսագրության մեջ այդպիսի բան ելել է, ուղղակի կիսվեմ ձեզ հետ ասել, 98-ին Լեհաստանում միջազգային մրցույթ էր կոմպոզիտորների, որտեղ 120, չէ, ոչ ներերություն, 156 ստեղծագործություն էր, դա Պոզնան քաղաքում էր Վենյասկու մրցույթ կոմպոզիտորների, և 156 ստեղծագործություն էր 27 թե 28 երկիր,
Բայց ժամանակ այդ երկիրը սովետական միությունը դա մի երկիր էր համարվում ընդհանրապես ոչ թե հանրապետություններով արդեն 18 շատ։ Մի խոսքով եղավ շատ հետաքրքիր բան, որ կուզեի ուղղակի դիսպել ձեզ հետ, որովհետև դժվար ձեր կեզագրության մեջ այդպիսի օրիգինալ բան պատահի։ Ջութակի և Սիմֆոնի նվագախմբի համար կոնցերտ։ Ուրեմն տեղի ունեն հետևյալը, այդ քանակի մեջ 12 ստեղծագործություններ պարտիտուրայով անցնում են երկրորդ փուլ, որտեղ պիտի Լեհաստանը վերցնում էր իր վրա և արտագրել և կատարել ֆինանսապես։ Եվ երկրորդ փուլը պիտի լինի երրորդ 3 ամիս հետո, որ կենթանի ժյուրին էլ հանձնաժողովը տարբեր երկրներից կոմպոզիտորներին, բոլորը տարբեր երկրներից, ոչ թե լեհերին։ Եվ որից հետո պիտի որոշեին, վերջապես կենթանի լսեցինք, հիմա ում ինչ տանք։ Մրցույթը հետևյալ ձևով էր տեղի ունենում, պարզ չէ, ոչ հեղինակը, ոչ երկիրը։ Ծրարի մեջ դնում էին պարտիտուրան, կողքից մի հատ էր ծրար, պիտի գրեիր անպայման ինչ-որ մի թիվ կամ ինչ-որ մի, այսպես ասած, խոսք, կապչումի, շիֆր, այնքան, որ նրանք հետո կարողանան համեմատեն վերջում ծրարը բացեն, ու տեսնեն սա ով է։ Այսինքն նրանք տեղյակ չէին, որ երկրից է, ինչ հեղինակ է, ինչ է, միջև վերջ։ Այն, որ կոչվում է անանիմ նրսը։ Մի խոսքով, և ուզում եմ ասեմ, ես դրա համար չեմ ասում, որ ես առաջի մրցանակ ստացա այնտեղ, իրոք ստացել եմ առաջի մրցանակը, երկրորդը չկար, երրորդը հրա, Էվան Զեյդմեն։ Ես հետո իր մասին չեմ էլ լսել, չգիտեմ ինչ ով է, ինչ է, հիմա իմ մասին էլ ինչ չի լսել երևի, դա կապ չունի։ Համենայն դեպս, հա, ուզում եմ ասել, որ ես ստացա առաջի մրցանակ, երկրորդը չկար և երրորդը ստացավ այդ հրան։ Ուղղակի ինչ եմ ձեզ ուզում ասեմ, ինչում է հետաքրքրությունը այս փաստի, ոչ թե որ ես դափնեկիր եմ դառել և ձեզ պատմում եմ կամ ուզում եմ հիմա, այսպես ասած, ասեմ ինչ լավն եմ ես, ես ուզում եմ ասեմ հետևյալը, ես այդ ստեղծագործությունը այդպես եմ չեմ լսել իմ կյանքում։ Այդ է օրիգինալ, օրիգինալ մի բան, որ ես եկա ասել Լորիս Ճգնավորյանների ժամանակ դիրիժոր բաներ են, նայեց ասեց, այնտեղ այնքան բաներ կային, այսպես ասած, պարտիտուրային բարձություններ կային շատ, և ինքը ասեց, ես ես երկու փորձից չեմ կարող կատարել, իսկ ավել փորձ չեմ կարող տրամադրել, ասի դե ոչ, իսկ Լեհաստանում երկու անգամ կատարվեց, Յադվիգա Կալիշևսկա, այսպիսի կար վերջութակար, պրոֆեսոր Պոզդանի ակադեմիայի և Միխնիևսկի դիրիժոր։ Բայց երկու կատարումներին ես ներկա չեմ եղել։ Եվ այնպես ստացվեց տեխնիկապես, որ ես մութ զզվելի սառը տարիներն էին և փոստը մեր ահաուր էր աշխատում։ Եվ ես խնդրեցի, որ ինձ ձայնագրություն ուղարկեն Լեհաստանից, հետո ասին, որ ուղարկել ենք, ձայնագրությունը տեղ չհասավ, հետո ասին մի հատ էր, հետո բանը, այդ նախագահը արդեն ձեր մարդ էր, բայց շատ համակրելի, շատ հաճելի մարդ էր բանի մրցույթի, հետո ինքը մահացավ և իմ մոտ կապերը կտրվեցին և այդպես էլ ես չկարողացա նույնիսկ ձայնագրությունը ստանալ։ Եվ այսօր օրինակ կային կյանքում այդպիսի փաստ, որ ես չեմ եմ լսել, չեմ եմ լսել, ոչ Հայաստանում է կատարվել, իսկ այնտեղ կատարվելը չեմ լսել, բայց շատ հանգիստ եմ վերաբերում, շատ հանգիստ եմ վերաբերում, որովհետև հետո դու փոխվում ես, ոնց էլ լինի արդեն, մի քիչ այլ կերպ ես մտածում, ինչ-որ տեղ, և ոնց որ ասում ենք, որ վերջին երեխային ավելի շատ ես սիրում, չնայած այդպես պիտի չէի նաքաստեն նախորդին։ Բայց ինչ-որ տեղ այդ ջերմությունը, այդ կոնտակտը քո սեփական ծնված ստեղծագործության հետ մի փոքր սկսում է, որովհետև քեզ արդյոք ուզում է այն վերջինը, ինչ որ դու հիմա անում ես,
Եվ այդ առումով ես շատ հանգիստ եմ նայում, ուղղակի ուզեցի կիսվեմ կեսագրական, ընդամենը այդքան բան, ուրիշ ոչինչով։ Հիմա որ չձանձրանանք, եկեք հիմա որոշենք, ինչ ձայնագրություն ենք լսում, ես կարող եմ երկու խոսք ասեմ ընդամենը ստեղծագործության մասին, կոնկրետ, չգիտեմ, ո՞նց եք կարծում, ինչ անենք, ուզում եք լսել կվարձետը։ Գիտեք, իրենք մոտիկ են ժամանակաշրջանով, մոտիկ են գտնվում։ Կա ստեղծագործություն դեդիկատիո, որը թարգմանվում է լատիներին, հա, նվիրում։ Այս ստեղծագործությունը կատարվել է 3 անգամ Lincoln Center New York-ում, Joel Sachs դիրիժորի հայեր չեն եղել և հրեաներ են ունել օրկեստրում ստաց բոլորը բնականի, հա։ New York-ում է կատարվել 3 անգամ և ունեմ, չեմ բերել, ունեմ շատ պրեսա ունեմ, ինչքան հաջող է անցել, որից հետո ինձ հետո ևս մի ուրիշ ստեղծագործություն պատվիրեցին։ Բայց սա նշանակալի է նարումով, որ ինքը ինչ-որտեղ դուրս բացեց ինձ դեպի Ամերիկա։ Դեդիկացիա, ուրեմն ասեմ ձեզ, սա կամերային օրկեստրի համար խաղի կազմ է, և փողային և լարային։ Հա, սա մեկ։ Երկրորդը, ինձ տատուն ասցենզի տպվել է և թարգմանել է սկիզբն արարման։ Չգիտեմ, գեղեցիկ է թարգմանված, բայց ինձ տատուն ասցենզի, ես քանի որ ավելի ռուսախ խոս եմ, ասեմ եսպես, պիտի ասեմ, «в момент возникновения», «в момент появления», «в момент заражения», «ինձ տատուն ստատուսի», ռաժինը։ Սա յոթը մինիատյուրներ են, որոնք տեղում են ընդհանուր առմամբ մի 12-13 րոպե։ Եվ այսինքն, ոնց են ասում, ծիլ, ախոսկը ասում են, այդ ծնված պահը, ծնված, և այդ յոթը մինիատյուրը տեղում է ընդհանուրը 12 րոպե մտավորապես, 11 ուկես։ Լարային քարյակ է, և ինձ թվում է դա շատ հետաքրքիր է և կոմպակտ է, և ձեզ սա ինձ թվում է հետաքրքիր կլինի լսել, որովհետև դուք պիտի կարողանաք մեկում կես երկու րոպեի ընթացքում ամեն մինիատյուրայի մեջ փորձեք արդեն հասկանալ ինչ ծնվեց և ինչ ավարտվեց։ Այդ առումով ինձ թվում է ռեակցիայի առումով լսող ու կտրի, ինձ թվում է սա շատ հարմար է։ Եվ մենք էլ բերել եմ մոնոգրաֆ թավջութակի և օրկեստրի համար, այս մոնոգրաֆը սրասիդին կա հիմա Ալեքսանդր Չավուշյան թավջութակը, որը Լոնդոնում է ապրում, ինքը Թովչյանի հետ ձայնագրել է CD և դուրս է եկել է CD։ Միջև է դա նվարկել է Մեդեա Ամրանյանը, պրեմիերան նա է ասպացրել և այսօր իմ ձայնագրությունը ոչ թե Ալեքսանդր Չավուշյանին է, այլ Մեդեա Ամրանյանին է, ուղղակի այս պահին էսպես է։ Մոտավորապես ես ձեզ ասեմ, պաստորեն ստացում է հետևյալը, մոնոգրաֆը համարինք 15-16 րոպե է տևում, 16 րոպե, կվարտետը 12, իսկ դեդիկացիան էլ է մոտավորապես 16-17, եթե դուք այդքան համբերություն կունենաք, որ այդ երեքն է լսեք և եթե ինչ-որ բան հարցեր ունենաք, ասեք և մենք ձեզ հետ փորձենք երկխոսության մեջ գտնվել, ես կլինեմ շատ ուրախ։ Եթե ձանձրանաք, հա, քեզից վեր կարող ենք գնալ։ Ներուցի չորրորդ գործը, իմ օրն է։ Չորրորդը ես բերել եմ համենայն դեպս, նա դիս սպոնսոր, ասում են, չնայած կարող ենք դրանից սկսենք։ Դա պատվեր է, այստեղ չի կատարվել Հայաստանում, դա 7.5-8 րոպե է տևում, դա պատվեր է Ամերիկայից, և շատ օրիգինալ պատվեր էր, որովհետև խնդրել էին, որ լինեն երկու հոգի պիտի լինեն, մեկը հարվածային, մյուսը ֆլեյտա։ Այդ գործներ ունի իր պատմությունը, ուղղակի ես այսպես արագ մի քիչ խոսում եմ, որ չձանձրանանք դուք էլ։ Դա այն ունի իր պատմությունը, որովհետև ժամանակը տրված է, որ լինի 8 րոպեից ոչ ավել, որից հետո ես համը հանեցի, և ինչ առումով, որ դելա ֆրետան պարսա, երկու հոգի, երկու կատարում են, բայց այդ խեղջ հարվածայինին
Այնքան գործիքներ գրեցի, բայց դե ինքը դե հասցնում է, հերթով վաճել, բնական է, հա։ Տանտանից սկսած, մի խոսքով, չեմ ուզում, հիմա թվեմ են բոլոր գործիքները, բոնգերը և այլն, հա։ Նրանք գաստրոլների մեջ էին գտնվում Ամերիկայում և նահանգից նահանգ էին գնում, մոտավորապես 7-8 նահանգ գնացին, դուշամ այնա կենտրոնական նահանգներ էին, Բոստոն, Դետրոյթ, բան և այլն, Սան Ֆրանցիսկո, բայց ճանապարհին նույնիսկ իրանց գործիքներից մի հատը թե երկու հատը գողացել էին, հետո պարզվել էր, որ բագաժը տեղ չի հասել, ընկել էին կրակ էին ձեռքը, բայց շատ գոհ էին, որովհետև ասում էին, որ չափազանց հաջող անցավ. Դա կոչվում է լեգենդ, ֆլեյտայի և հարվածային գործիքների համար երկու հոգի են նվագում, և ըստ պայմանի պատվերի, ասին 8-րդից ավելի չլինի և տեղում է մոտավորը, և այդպես էլ տեղում է 8-րդը։ Մի խոսքով այսքան բան, հիմա ավելի լավ է մի քիչ լսենք։ Գիտեք, բնական է հիմա ես այսօր ոչինչ չեմ կատարել, այո։ Ինչ վերաբերում է քանի որ դաշնակահար եմ, ես ձեզ ասեմ, որ այո, դաշնակահար եմ եղել սկզբից, եղել եմ և դեմա գիտեք, Անդոնի Վարիչ եմ, պրոֆեսոր եմ, ինչպես դաշնակահար Անդոնին, այո, և ունեմ ձայնագրություններ ինչպես դաշնակահար, բայց բնական է ձայնագրությունները չեմ բերել, որովհետև ինձ ավելի արժեքավոր է, որ դուք ծանոթանաք իմ երեխաներին ստեղծագործական, քանի կատարողական, այսպես ասած. Իսկ ինչպես դաշնակահար ասեմ ձեզ, ես լսեցի Առնո Արևտյանի միջի խորհուրդը և շատ ճիշտ արեցի, քանի որ մենք մտերիմ էինք Բաբաշյանի հետ, Առնոյի հետ, և ինքը ինձ ասեց, ես չգիտեի, որ կողմի վրա գնամ, որովհետև և արդեն մենա ամեններ ունեի ինչպես դաշնակահար և նաև ստեղծագործում էի։ Նու ին երրորդ տասնյակ դասարանում դպրոցի, ասենք թե շուտով կոնսերվատորիայի դիպլոմ ունես և այլն։ Եվ ես գնում էի Մոսկվա և Արամ Խաչատրյանը ինձ լսեց, ասեց գնաս իմ դասարան կոմպոզիցիայի, ճիշտ ասեմ չէի ուզում, որովհետև չէինք հանճարել է, բնական է, բայց ինձ հետաքրքրում էր ավելի հեղափոխական մտքեր, իսկ Արամի Լիչը մի տեսակ ինչպես նոր թարմ եկող ստեղծագործողի համար ինձ արդեն մի տեսակ հետաքրքիր չէ։ Հետո Առնո Արևտյանը չէ ասեց, ինքը ինձ լավ գիտեր ինչպես դաշնակահար և ինչպես մի քանի անգամից արդեն, այսպես ասած, նրան ցույց էի տալի իմ աշխատանքները, ինչպես կոմպոզիտոր և ինչպես դաշնակահար, ինքը ասեց, կանես ինչպես ես եմ արել, ես գնացի սկզբից գունը մի մոտ ընդունվեցի, ինչպես դաշնակահար, հետո նոր վերջում շարունակեցի ինչպես կոմպոզիտոր, որտեղ երկու նապաստակի հետևից չի կարելի ընկնել, սուտա, սուտ է, ոչ ես կհասցնես, ոչ են, միակ լիարժը նվիրվի մի քիչ էսպես, հետո էլ ուղությամբ։ Եվ դա շատ ճիշտ էր, դա շատ ճիշտ էր, և ես Մոսկվայում ավարտեցի Պլասենկոյի մոտ, ինչպես դաշնակահար, որից հետո նոր, էսպես ասաց, որտե հա, Առնո Լիչը, ասում է, եթե մեջդ կա, կգրես, մեկա կգրես, իսկ սա մկաններ են, սա հիմա պիտի բաճթողես, ինչքան կարող ես ստացի վերցրու, և ինչպես կատարող նույնիսկ զգա է ամեն ինչ է, իսկ նա կողքից անընդհատարը, մի էր նույն է, նա ուրջ չի լինի, նա չի ժանգոտի, իսկ սա կարող է ժանգոտի, իսկ սա կարող է քեզ հետո բերնիցի։ Եվ չգիտեմ, մի խոսքով այդ խորհուրդը ես միշտ հիշում եմ, հաճախ պատմում եմ և համարում եմ, որ շատ ճիշտ խորհուրդ էր և ես այդպես էլ արեցի։ Այդ են ինչ ինձ դուք հաստնիք, հա, որ ինչպես դաշնակահար։ Ասեմ ձեզ, ինչպես կոմպոզիտով ես Մոսկվայում գնում էի տարբեր, դե մեր կուրսի ընկերությունը և այլն, որով կոմպոզիտով է ուշը դաշնակահար է, այո, սովորում են, Լեմանի մոտ, չգիտեմ մեկ ասերամանին ես երախտապարտ եմ Էդվարդ Իվանիչ Բաղդասարյանին, որը եղել է իմ առաջին դասատուն,
կոմպոզիցիայի միջև Մոսկվա գնալը։ Ֆանտաստիկ երաժիշտ։ Ահավոր ներփաս գած, ահավորը չափերներով, հա՞։ Ահավոր ներփաս գած, ահավոր ֆանտաստիկ մարդ եւ դու ինչ ասել։ Մի խոսքով, եւ ես ես որ գնացի Մոսկվա, ես ինչպես կոմպոզիտոր արդեն Բաղդասարյանից ստացել էի չափազանց մեծ կուտակում կար իմ մեջ։ Այնտեղ գնում էի, լսում էի այդ դասերը, իմ բարենալը։ Եվ հետո, երբ ես ավարտեցի Մոսկվայում ինչպես դաշնակահար, եւ ասպիրանտուրաները Մոսկվայում ավարտել ինչպես դաշնակահար, բայց արդեն զուտ կենցաղի տեխնիկական հարցերին առումով ես արդեն վերադարձա Երևան եւ էքստերն եմ երկու տարվա ընթացքում Էդվարդ Մերզոյանի մոտ ավարտեցի ինչպես կոմպոզիտոր։ Ավարտեցի, բայց ես արդեն այնքան կուտակում ունեի, որ, այսպես ասած, Էդվարդ Միխայլովիչը իմ հետ էլ չտանջվեց։ Ոչ թե ես ուզում եմ հիմա գլուխս գովել, բայց իրոք ինքը չհասցրեց ինձ հետ տանջվի, որովհետև ես արդեն կայացել էի ինչ-որ առումով, էլի այդ կուտակում ունեի։ Մի խոսքով հետ էլպես։ Լսենք։ Շիմոն Աշյան, երիք արդեն կանձրացիք ես։ Ֆլեյտը, իվուդարնի, դավայցիք Աշյան սետը, պարվացիք։ Բայց կվարձիք տասերկու րոպե, հետ եք լսենք։ Ուզում ենք կվարձեցից սկսենք։ Դավայցիք։ Հա, իմիջանով միանգամից բոլոր ձեռքերում շատ քանի որ այո, ֆենթե քուարտետի նոտաները կարող եք լսել, ես էլ ամեն ինչ եմ։ Հա, բոլոր դեպքերում քանի որ ես նաև կատարող եմ եւ մի շատ արգեր կատարողների դերերին ներկայացնում կատարողների։ Այո։ Դեռ դեպքում ինչ վերաբերում ես քուարտետին, այս ծայրահեղությունը նվազում է Կոմիտասի քուարտետը։ Ունեք այդ ես գիտեմ ինչ ես ասել, որ ավելի ճիշտ է լսել ավելի։ Գիտեք ինչ, աչքը խաբում է։ Աչքը խաբում է։ Գիտեք ինչով է խաբում, ոչ թե խաբում է, այլ ուշադրություն է ավելում գրավում։ Ուշադրություն։ Ասեք, վերջացեք հետ ես ձեզ։ Գիտեք, լսողականը մի փոքր ավելի սրություն է կորցնում է, երբոր տեսողականը ակտիվանում է։ Դա կատարողականի մեջ էլ կա։ Ես իմ ուսանողներին, դաշնակահարներին ասում եմ, այո, տեքստը արդեն այնպես կիմանաս, որ աչքերդ կփակես եւ կսկսես կատարել, դու այլ կերպ կսկսես լսել դա։ Իսկ երբ որ քո աչքը տարված է նաեւ նոտա նայելով, ականջը մի քիչ փակվում է։ Դրա համար լավ կլիներ, եթե մի քիչ նույնիսկ լույսերը անջատեիք եւ առանց նոտա լսեիք, որովհետեւ ստեղ էքսպերիմենտալ երաժշտություն չի, էլի, որ նայեք ձեռագրի ինչ արվում։ Բայց ավելի լավ է կենտրոնանալ երաժշտականջում։ Չգիտեմ, իմ խորհուրդը ձեզ, ուզում եք վերել նոտաները, նայեք, բայց ես համարում եմ, որ ավելի ճիշտ է աչքը անջատել, աչքը անջատել, այդ ժամանակ ուրիշ վիճակ է ստեղծվում։ Հա, հիմա սա Կոմիտասի քարերն են գրակում, ես կվարձետը, ես հոյակապնվակել էին Ադեսայի կվարձետը, հրամեր էին շշմելու, շատ ֆանտաստիկ, հետո Նյու Յորքում էլ են նվագել ամերիկացիները, բայց նրա դեպքում, այսպես ասած, մենք Կոմիտասի քարերն են։ Միակ։ Միակ։ Կենտրոնացիք, որտեղ շատ կարճ 7 մասեր է, չափազանց կարճ։ Կարող եմ ինչ-որ հարցեր գրել, եթե չկան։ Կարող եմ ես հարցեր ունեմ ձեզ տալու, բայց։ Չէ, չէ, խնդրեմ, խնդրեմ։
իրեն գտել են ոչ հեղուրի, բանդարես, դա ասեմ դես, 10 տարով պատմություն է։ Երկուսներ։ 12, 13, 12, 13 տարով պատմություն է, դե մեկ ու կեզ երկու տարով պատմություն է։ Չգիտեմ, դժվարանում եմ ասել, որովհետև բնազդով ես 7 թիվը շատ սիրել եմ։ Հատուկ ինչ-որ չեմ մտածել այդ ուղղությամբ, որ ասեմ այնտեղ ես է նշանակում կամ այն կամ ոչ, բայց ուղղակի այդ 7 թիվը միշտ եղել է իմ կյանքում, ես ունեմ 7 հեսկիս ակապելլա երգչախմբի համար։ Էլի այս հենց մինիատյուրների ձևով է արված, ինչպես հելարային քարյակներ, 7 հեսկիս։ Տնալ դեպքում նորից ոչ թե հատուկ ես սկզբից որոշում եմ 7 պիտի լինի, այլ երբ սկսում ես այդ ֆորմատի մեջ, այդ ձևաչափի մեջ ամեն ավելիս այդ կոմպակտ լոգոնիկ ձևով, չգիտեմ ինչի գալիս եմ ու 7-ի վրա եմ ալում։ Ոչ թե հատուկ գլխից ես դրա մասին մտածել եմ կամ հիմնավորվում եմ ինչ-որ բան, ոչ, քթի դրանում չի, բայց 7-ը թիվը համարվում է լավ, շատ շատ կարևոր, հետո է իմանում, որ շատ կարևոր է, շատ լավ թիվ է 7-ը։ 6-ը կարելի լավ չի, հա ասում եմ, սատանայա։ Մոնոգրաֆ, այս տաբջուտակը, որ դուք լսեցիք, մոնոգրաֆ դա մենախոսություն։ Դա նորից մենախոսությունը դիտակ ինչ է, այդը իսլեդրոնյան նա կոնկրետնույ ապրիզիրոնույ ձևում, ոտ ես մոնոգրաֆիա կապովտը չլավերկը, դա սենց պրաշուրը այս հասկության դուսակարը, չէ մոնոգրաֆիա գերացա, չգիտեմ ինչու դա ինձ գրավեց է դեթի մոնոգրաֆ խոսկը, այսպես ասաս, դարա բերնագիր։ Իսկ բանը պլարտետներ, որ լսեցին նաև ծնվելու պահին կոչվում է, և 7 այդ մինիատյուրները, տարբեր վիճակները, երբ որ այդ արկանում ես, արկանում է, բայց էլ չի շարունակվում, չի զարգանում շատ, այլ ինքը, ու վերջ, հետո ուրիշ վիճակ, ու էլի վերջ, ինձ դա շատ գրանում էր այդ փորձել, այդ անել, ու ճիշտ ասած պիտի ասեմ, ոչ թե ուզում եմ, այսպես ասած ասել, ես ինչ լավ եմ, բայց ես այս այն ինչ, որ դուք լսեցիք, ես ինքս ինձանից շատ գոհ եմ, ինչ որ ցանկացել եմ ստացվելը, որովհետև կան ստեղծագործություններ, որոնք այնքանի չեն ստացվում, լինում է անհաջողությունից մենք ապահովագրված չենք, ոչ մի ստեղծագործող ապահովագրված չի անհաջողությունից, մարդ ես, բայց երբ որ անցնում են տարիներ և դու զգում ես, որ բայց դա իմ ստացվեց, ոնց որ մտահաղացումը, ոնց որ ուզում էի, դա ֆանտաստիկ երջանի մի հատ վիճակը, և կապ չունի, ինքդ կողմում ես, կապ չունի, ով կլսի, ով չի լսի, ուշտի ուրիշներին ես ուսում գրավելու, ոչ, ինքդ ունես ինքնապավարարվածություն, դրանից հրաշալի բան չկա։ Եվ իսկ կան ստեղծագործություն, որոնք անընդհատ փորձում ես, ասպես վերադառնալ խմբագրեր մեր լինի, ինչ-որ ենչի, վատ եմ զգում ինձ, և այդ, ստեղ լինումա հետևյալը, մտացում ես, ասում ես, իսկ մի ուծեն նորը գրեմ, ոչ տեղ խմբագրեմ, որովհետև էլ որ պլաստիկ վիրահատությունի չկան կպրգի կամ չի պրգի, տարբեր այն այդ գացավորությունները տարբեր է դինում, և ու մոտ ինչպես է, շատ տարբեր այն։ Ուղում Զաքարյան, նրանք մենք կարևոր նոտաները վերտեղում էինք, սենց մի հատ պաստանացանարվեցին, որ 7-րդ պիեսը, կարծեթային, մոնոգրաֆի վերջի տարտեր, առանցյորեն համընկնում էին իրար է, պահված լանոտերը, դորսի սեկունդայի խալել, դա պատահականություն է, թե ինչ որ պատահականություն չի, երևի մտացելա կերպավ,
որովհետև եւ որ ես ասացի, որ մոտավորապես գրվել են մի երկու տարվա տարբերությամբ ընդհանրը, այսինքն այնպես չի, որ շրջանը փոխվում է եւ ինչ որ հայացքները դեռ փոխվում եւ այլն այլն, այսինքն մտածելակերպը նույնն է եւ դիտեք ինչ կա երևի բացատրեմ հետեւյալ ձևով, եթե այդ 7 մինիատյուրների մեջ վերջում ոնց որ 6 վարիացիա է եւ վերջում զտված թեման է գալի, հակառակն է, ոչ թե թեման, այլ վարիացիա է, հա, չնայած շատ ձևական կոպիտ բարենասով, որտեղ ոչ մի վարիացիա էլ չի, դա ուղղակի վիճակներ են, ուղղակի վերջում ինչպես ասես համբարձվում ես, էլի համբարձվում ես, ճարճուտակի մոդել, գիտեք ինչ է վերջում այդ սկիզբը հիշում եք մոնոգրաֆի ճարճուտակի ինչ էր, ճիչ էր, չէ՞, բողոքի ճարճուտակը վերևում ճճում է, չէ՞, ոնց որ ճուտակ լիներ, հա, չես էլ ասի, որ ճարճուտակ, եւ հետո թաղվում է տարբեր ոնց ասեմ պայմանական մութ ու կեղտ բաների մեջ, հա, եւ փորձում է դուրս գալ այդ եւ հետո հոգոցներով ինքը վերջում աղոթում է մաքրված եւ աղոթում է եւ այդ դրամատուրգիկ դրամատուրգիա եւ կվարտետում կա եւ մոնոգրաֆիայում հիմա հա ու դա ինքը շատ հարազատ բան է ամենակարևորը հաց ինձ համար ակնհայտ է որ փոքր ֆորմաներում մանրանվանն ու ցե շատ հարմարավետ է իսկ այս մոնոլոգը դասերով ես մի բան ասեմ այդ մեծ ֆորմաների մասին եւ այս բանից բայց ուզում եմ հարցնել ինչպես են լուծում ֆորմայի խնդիրը գրողների մեծ ծառայության ստեղծողները եթե կա հասարակական խնդիր ասեք եւ ընդհանրապես ներ ստեղծողությունները որն է ձեզ համար ամենա ուշ լուծվող ճակատավոր հարցը ֆորման երաշտական նյութը երաշտորդիկների միանային համադրությունը որը ասեմ տարբեր պահեր տարբեր եւ կարող է լինի իմիջայելուց այդ անընդհատ այդ խնդիրների շարքան բոլոր դեպքերում գոյություն ունի միանշանակ չի կարող լինի որ ասես ով էս իսկ այն ոչ, հա, բայց ֆորման ամենակարևորն է իմ համար, որովհետև երաշխիությունը կարևոր ժամանակի մեջ է գտնվում, ֆորմ կարող է հետաքրքիր բան ասեմ, ես կարող եմ լինել ահագին լավ նյութ, ահագին տաղանդավոր, շշմելու լավ մատերիալ եւ պրոֆեսիոնալ արված, եթե ֆորմայից լղոզում դուրս է գալի, հարամ է լինում եւ ոչ մեկի պետք չէ։ Իսկ կարող է լինի մի փոքր, մի չնչին ավելի, ոչ այդքան տաղանդավոր նյութ, բայց եթե ֆորմայի մեջ է դրված, ավելի ընկալվում է, ավելի մարսվում է։ Եվ ֆորման դա իմ համար առաջին բանը երաշխության մեջ, որտեղ ժամանակի մեջ է այդ անդերը տեղի ունենում, ինչ էլ ուզենք, չուզենք, այդպես է։ Այդ առաջինը։ Երկրորդը, իհարկե շատ կարևոր է, ասեմ, դեբրանը դրամատուրգիա գործիքներից եւ պիտի իմանաս, երբ նայած, եթե գործում ես նույնիսկ կամերային խաղը կազմի հետ, չեմ ասում այդ մեծ սիմֆոնիկը, նամանալով, իմանաս, ոդ գձե կակ վիստինից, որտեղ կրակես, որ պահին դեբրանի առումով, եւ ինչպես դու շարադրես, որ չդառնա, չդոփես տեղում եւ չդառնա ձանձրալի գույնային առումով եւ դու կարողանաս ակցենտները եւ լարվածությունը մտքի ինչ ես արտահայտում շարադրես այնպես, որ այդ թեմրալ դրամատուրգիան շատ կոնկրետ տանես, բայց ես կարծում եմ, որ դա ոչ թե պիտի գլխից գա, ոչ թե նստես սկզբից մաթեմատիկոսի պես հաշվարկես ու ասես, որ չտեղ ես բանեմ դեռ ոչ, դա բնազդով պիտի լինի, բնազդով պիտի լինի եւ նույնիսկ հետո դու նույնիսկ ասես, ով ես ինչ լավ եմ ճիշտ ասվեց, ասենք թե եթե դու ինքդ քեզանից կողմ մնաս երկու աշխատանքից, իսկ եթե սկզբից դնում ու սկսում են հաշվարկել, այդ երաշխությունը չեմ սիրում, ուղեղից եկող երաշխությունը, գլխից եկող երաշխությունը ու մապ է
Ոչ մեկի, դա պիտի լինի բնած, դա պիտի լինի էմոցիա, դա պիտի լինի վիբրացիաներ, իսկ հաշվարկելով ամեն ինչ կարելի է անել հաշվարկելով։ Հաշվարկելով նա երեխայր են ծնում, բայց ընդեղ կա ուրիշ կենտրոն, շատ կարևոր կենտրոն կա, ոչ թե նա հաշվարկող է արել, դա ամեն ինչ է, այն ուղղակի դա, ինչ ասեմ, այն մոլորակային ոնց որ լինի Բախի համար, որովհետև նրա մոտ այդ համընկման պահը ֆանտաստիկ անհասկանալի մի բան է, ուղղակի անհասկանալի մի բան է, և այդ հրաշքը ոչ ոք չի կարող բացատրել, ես անձամբ չեմ կարող բացատրել։ Նախև առաջ հաշվարկված է մաթեմատիկորեն, որ երեք կյանք է պետք, երեք կյանք, առավոտից միջև, ծնվածորից միջև մահ, նորմալ երեք կյանք, որ հասցնել ընդամենը արտադրել Բախի ստեղծագործությունները, հետո քանի կանտակտ, մոտավորապես 130 թե քանի կանտակտ կորկորել է ընդհանրապես, չկա։ Ու դա անհասկանալի է, ոնց է ինքը հասել տեղավորվի, ապրելով 65 տարի և վերջում են ուրացել է։ Դա իտովա պրոֆեսիոնալ ճիշտ հաշվարկի ընդունում։ Չէ, դա արհելանի դա է։ Տիեզերքի հաշվարկա ոչ թե մատքը։ Ես ուզում եմ տիրապետում ա կոմպոզիցիայի տեխնիկային, հաշվարկ է կդառնում արվեստի մի մասը, կարևոր մենակ ուղեղով հնարավոր չի արվում։ Պետք է տիրապետել։ Ուղեղը պետք է կոնտրոլանի, բայց դու եթե չպերվեցիր էմոցիոնալ ալիք, այդ ալիքը չեղավ, չէ, կոնտրոլ չէ։ Եվ բնական է, պրոֆեսիոնալիզմը բա ինչ բան։ Հիմա բայց չեք ասում սիրողական կամ պրոֆեսիոնալ, չէ։ Ուրեմն դու արդեն ունես ինչ-որ բագաժ, բայց դա պիտի չճնշի, դու պիտի բաց թողես քո էմոցիան, բաց մի անգամ ենք խոսում էինք, բանը այն էր, որ ես գիտեի դրա մասին, բայց քանի որ ինչ ասեմ, ուզում եմ ուղղակի հիշեմ Արամի Ղարադեկյան լուսահոգի, որ մահացավ, մենք իր հետ խոսում էինք, ինքը ինձ շատ հոգեհարազատ էր ինչ-որ ինքը ասեց, քանի որ ես էլ եմ այդպես արել, բայց իմ անունից չեմ ուզում ասել, քանի որ իր հետ էին տիսվում և ինքն էր ասում, ասում է լինում է կատարողական արվեստում, որ ասում է կասկածում ես, այսպես թե այնպես, այսպես թե այնպես, մանավանդ եթե օրկեստրա կամերային օրկեստրանաստաս մոտ են, չէ, ապցեն պատասխանատվությունը մեծ է, ասում է ինձ փրկում էր, գիտես ինչ է ասում, ասում է ուղղակի աչքերը փակում ես, նստում ես, ասում կրեսլոյում, անջատվում ես, ուղղակի մտքում, գլուխդ լրիվ պիտի անջատվես, ու գնաց, այն ոնց գնաց դրա ճիշտ է, ուրեմն այդպես էլ պիտի կատարես, այդպես էլ տրակտով կա, այդպես էլ պիտի լինի, որովհետև հետ սկսում ես քեզ ճնշել, բայց մի օրը դերում ուզում, բայց ինչու, իսկ ինչու ես սուտա։ Եվ ստեղծագործության մեջ, եվ կատարողական արվեստում, սուտա։ Ախր, մենք շատ ենք կտրված են բնությունից, ժողովուրդ։ Դուք հասկանում եք, քանի գնում կտրվում ենք։ Մեր կերածները խինա, մեր ամեն ինչն է խինա, տաբլետքարեր ենք խմում, դեղեր ենք խմում, խինա է, օդ ենք շնչում, ինչ ա, չգիտես, պլասմասա, պլաստիկա, էսա, էնա, այնքան ենք հեռացել, որ արդեն արվեստի վրա էլ ազդում։ Այմարդ գորեստեղ մեր հոգուն ազատություն տանք և լսելն էլ այնպես պետք, լսելը շատ կարևոր է, հենց որ սկսում ես գլխով լսել, հարավ լինի էլ լսելը, կապ չունի, դու լսում ես ջութակահարին, թե կոմպոզիտորին, թե ում, հարավ լինի, դու արդեն իսկ սկզբանես սկսում ես վերլուծականըք միացրած լսել, վերլուծելով լսել, վայ, զզվելի բանակը, պիտի մի հատ այսենց ամբողջովին սենց թուլանանց և պրոցես զգալ, հա վատը վատը, իսկով ասենց, որ եմ դեպքում պիտի լավրինի և քո դուրը գա, ոչ, բանը դրանում չի, ես որակի մասի չեմ, որ ես խոսում եմ վիճակի մասին, ինչպես դուք ես տրամադրես, դա այդ անկեղծությունը շատ կարևոր է և երկկողմանի պիտի լինի, և կատարողի, և ստեղծագործողի, և լսողը շատ կարևոր բան է, ախր կարողա
Հանճարել բան լսես, ու ասես իսկ շզվելի բան ես։ Այդպես է նա լինում, հետո, 5 տարի հետո մեկ են ասես, այդ ես ոնց կարող այդպես ապուշ լինեի ու այդպեսի ընկալում ունենայի դրա։ Չէ, լինում է հակառակը, լսում ես, ու ասում ես, հետո սկսում ես կամաց հիասթափել, երկրորդ երրորդ անգամ որ լսում ես, այդպես էլ արի։ Այս է դինամիկան միշտ գոյություն ունի, եւ այդ շատ կարևոր է, ինչպես ես ընկալում անտերը, եւ գեղարվեստի մեջ, եւ երաժշտության մեջ, եւ կատարողական արվեստի մեջ, ամեն տեղ, դո գրականության մեջ, ամեն տեղ, հետաքրքիր շատ նենց աշխարհ է։ Ես ձեզ ազնացրեցի։ Չէ։ Ես չէ, ես մի քիչ ահաճում եմ, որ ձեր ժամանակը ավելորդ կլում եմ, ինձ շատ հաճելի է։ Ուղղակի կարողա դուք մի տեսակ սենց, չգիտեմ, ձմեռա ես ա, գործեր են, ես են, ավելորդ չճարաշահեմ ձեր ուշադրությունը, թե չէ ինձ կարող եմ հիմա և, ինձ որ նրա միջև ավարոտ, բայց դուք թելավրեք։ Տարբեր, հա, հետո գիտեք ինչ գոյություն ունի, ես իմ մասին չեմ խոսում հիմա, մենք խոսում ենք երաժշտության մասին, հանկարծ չլինի այնպիսի տպավորություն, որ ես եկել եմ իմ մասին պատմեմ ձեզ, չէ, իմ մասին իմ երաժշտությունը թող պատմի, ինչպես պատմեց, պատմեց, ով ինչպես ընկալեց, ընկալեց, ես իմ մասին չեմ խոսում հիմա, բայց եւ կատարողական արվեստում, եւ ստեղծագործական բնազդ ձեռքող ճաշակը շատ կարևոր բան է, ահավոր կարևոր բան է, այդ եւ այդ ճաշակի մեջ նաեւ ֆորմայի զգացողությունն է տեղավորվում, բայց նաեւ լեզվի, ոճի, ինտոնացիայի, ասելիքի, տեմբրի, դերում է, չէ, դեր կարող չէ տարել, ասեք մի բան, կյանքում, յուրաքանչյուր բանի նկատմամբ, այս անճաշակը ձեր համար, այս անճաշակը այս ճաշակը, այս ճաշակով, չէ, հագուստից սկսած, ուտելիքից եւ այլն այլն, մեկերից, ռեմոնտից, չգիտեմ, ինչից, հա, նույնն էլ արվեստում է, այդ ճաշակը չի կարելի սովորացնել, էլի, կամ աստծո եկել է, կամ չի եկել, դու կարող ես ուսանողին սովորեցնել, ասենք թե, ինչքան տանես, ուր կուլմինացիան հասցնես, եթե կոմպոզիցիայից դաստանի, հետո ստեղ գիտես ավելի ճիշտ այսպես լինի, որ ռեգիստրները այսպես, այնպես, կատարողին էլ կարող ես ասել, ոչ, այստեղ կրեշենդոն այսպես, այնտեղ պետք է մի քիչ դանդաղացնել, ստեղ պետք է մի քիչ տալ այս կերպարը, թեթևություն եւ այլն, բայց եթե աստուծ ճաշակ չկա, ինչքան էլ սովորեցնես, ակաշները ունեն նրա դեպքում։ Բայց ճաշակը մանկություն զարգացածության անկության ձեկանից, իսկ զարգացածությունը, իսկ բանը ես ես ասեմ, իհարկե դա եմ եմ եմ, իհարկե դասիրակությունը, մտնոլորդը, միջավայրը, ամեն ինչը շատ շատ ազդում են ձևավորելու ճաշակը մարդում, բնական են, որինակ, բայց գոյություն ունի մի հատ բան է ես ոնց ասեմ, մի բան, որը եթե դու չունես, օրինակ ոնց ասեմ, ասեմ թե դալտոնիզմը, օրինակ մարդկա, ինչքան գույնի գույություն ունի, բայց ասեմ թե կապույտը չի տեսնում, դալտոնիկա, դալտոնիզմ, կամ կարմիր ունի, մի ինչ որ գույներից մեկը չի տեսնում, դե հիմա գնան իրան բացատրի այդ ինչ գույնը, չես կարող բացատրել, դալտոնիկա ինքը մեղք չունի, ինքը մեղավոր չի, հա, բայց իհարկե ձևավորման շրջան բանը շատ կարևոր է, իհարկե, չէ, այդ մարդը բան, հա, ձևավորման մարդու միջավայրը, հա, բայց դա
վերջնական չի, դա վերջնական չի, որովհետև գրությունից եթե չունես, երկուսն էլ պահանջվում է, երկու բանը պահանջվում է, բայց երբ պիտի լինի եւ այն եւ այն։ Стрелял, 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 стр
Մենք չենք տեղավորվում։ Դե՛հ, այսպես էլ։ Մենք ինչ ենք ստեղ։ Պաշտպանը։